Սեպտեմբերի 13-ի Ադրբեջանի հարձակումից հետո պաշտոնական Բաքվի եւ այլ ադրբեջանական աղբյուրների հռետորաբանությունը ցույց է տալիս, որ Ադրբեջանը Հայաստանի ավելի շատ տարածքներ գրավելու մտադրություններ ունի, ինչը պետք է կանխել։ Այս մասին օկտեմբերի 14-ին ԱՊ պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստի ժամանակ իր ելույթում նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը ոչնչով չհրարված ռազմական ագրեսիա սկսեց Հայաստանի դեմ օգտագործելով ծանր հրետանի, համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր եւ մարտական անօթաչու թռչող սարքեր։ Ադրբեջանական զինուժը գնդակոծել է Հայաստանի ինքնիշխան տարածքի 36 բնակավայր եւ համայնք, այդ թվում Գորիս Ջերմուկ Վարդան իսկապան քաղաքները, Գեղամասար բնակավայրը։ Ցանկանում եմ հստակ նշել, որ սա ոչ թե սահմանային ընդհարում կամ բախում էր, այլ ուղղակի անհերքելի հարձակում Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ։ Ադրբեջանի այս ագրեսիան քննարկվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, որի անդամների մեծ ամասնությունը դատապարտել է Ադրբեջանի անօրինական ռազմական գործողությունները։ Ագրեսիան դատապարտվել է նաեւ միջազգային հանրության կողմից։ Ցանկանում եմ մտգծել, որ Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր, հատկապես հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը շարունակում է հետևողական խախտել հրադադարի ռեժիմը, փորձելով իրենց սադրիչ գործողությունները վերագրել հայկական կողմին։ Բաքուն կտրականապես մերժել է Ադրբեջան Եվրամիության առաքելություն ուղարկելու փորձերն, այս մասին Աստանայում հայտարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հոկտեմբերի 6-ին Պրահայում Եվրոպական քաղաքական համայնքի նոր հարթակի շրջանակում տեղի ունեցավ քարակողմ հանդիպում Ֆրանսիայի նախագահի, Եվրոպական խորհրդի նախագահի, Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ։ Երկարատև բանակցությունների արդյունքում որոշում է կայացվել Հայաստան ուղարկել 40 հոգուց բաղկացած Եվրամիության քաղաքացիական առաքելությունը։ Ապա տեղեկացանք, որ նրանց թիվը 50 է, նրանք այնտեղ կմնան առնվազն 2 ամիս։ Մենք կտրականապես մերժել ենք Ադրբեջան Եվրամիության առաքելություն ուղարկելու փորձերն, ասել է Ալիևը։ Նրա խոսքով առաքելությունը կտեղակայվի Հայաստանի տարածքում հապկ պատասխանատվության գոտում։ Այսօր Երևանը ժամանել Եվրամիության դիտորդների մասնագիտական խումբը նախապատրաստելու այս ամիս սպասվող Եվրամիության դիտորդների այցը Հայաստան։ Փոխարտգործնախարար Պարուհին Հովանիսյանը տեղեկացրել է, որ խումբը բաղկացած է 8-10 մասնագետներից։ Հայաստան ժամանած մասնագիտական խմբի այցին է անդրադարձել Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Եվրամիության անդամ 27 երկրներն արագ են գործել արձագանքելու Հայաստանի խնդրանքին։ Եվրամիության տեղակայման նպատակն է դիտարկել իրավիճակը եւ գետնի վրա աջակցել հայ-ադրբեջանական հարաբերությունների կայունացմանը։ Պրայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչների Թուրքիայում կամ Հայաստանում հանդիպելու վերաբերյալ որևէ պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Այս մասին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանն է նշել, անդրադառնալով Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի այն հայտարարությանը, թե Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանդիպումներն այսուհետ կանցկացվեն Հայաստանում եւ Թուրքիայում։ Իրանն արևմտյան երկրներից առաջարկությունները ստանում գազի եւ նավթի մատակարարումների շուրջ լկտիություն է համարում այն պետությունների խնդրանքը, որոնք պատժամիջոցներ են սահմանել Թեհրանի նկատմամբ։ Այդ մասին հայտարել է Իրանի նավթի փոխնախարար Ահմադ Ազադզադեն։ Իհարկե, Իրանն առաջարկություններ է ստանում այդ հաշվով, սակայն մենք հաշվի ենք առնում նաեւ ռազմավարական նկատառումները, նշել է նա։ Փյունիկը հյուրընկալվելիս 1-2 հաշվով պարտվել է Ժալգիրիսին։ Կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլի 4-րդ տուրում խաղից անմիջապես հետո Երևանյան թիմի գլխավոր մարզի Ջեղիշ Էմելիքյանն առաջին մեկնաբանություններն է տվել։ Ես հանգիստ էի, որովհետև տեսնում էի, որ թիմն անում է այն, ինչ պահանջել էինք, եւ մոտիվացիան էր լավ եւ տակտիկապես ճիշտ էին խաղում։ Ուղղակի խաղից դուրս իրավիճակից գոլը մի քիչ հաճելի չէր, ինչ որտեղ բոլորիս դրամատրությունը գցեց, որովհետև մենք լավ էինք պատրաստվել։ Տխուրեմ, բայց մեզ մոտ ամեն ինչ առջևում է, մենք լավ միավորներ ունենք, լավ շանսեր ունենք, պետք է վերլուծենք ու շարժվենք առաջ, նշել է Էմելիքյանը։